Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի պատգամավորներ, ձեր քննարկմանն եմ ներկայացնում հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Այս նախագծով, ինչպես գիտեք, ներդնում ենք էլեկտրոնային ծառայությունների հարկումը, եթե այդպիսի ծառայությունները մատուցվում են ոչ ռեզիդենտ ընկերության կողմից, ֆիզիկական անձին եւ այնպիսի ոչ ռեզիդենտ կազմակերպության կողմից, որը Հայաստանի Հանրապետությունում ունի մշտական հաստատություն, այսինքն հարկում ենք B2C ծառայությունները, բիզնեսից դեպի ֆիզիկական անձ մատուցվող էլեկտրոնային ծառայությունները, որոնք մատուցվում են ոչ ռեզիդենտ կազմակերպության կողմից առանց Հայաստանի Հանրապետությունում մշտական հաստատության։ Եվ այս նախագծով 3 հիմնական հարց ենք կարգավորում։ Նախ էլեկտրոնային ծառայությունների հասկացությունն ենք սահմանում, երկրորդը սահմանում ենք, թե ինչպես ենք որոշելու ծառայությունների մատուցման վայրը Հայաստանի Հանրապետությունում է թե ոչ, եւ ոչ ռեզիդենտ կազմակերպության կողմից ֆիզիկական անձին մատուցվող էլեկտրոնային ծառայությունների մասով ավելացված արժեքի հարկ հաշվարկելու եւ վճարելու առանձնահատկություններն ենք սահմանում։ Այսպիսով էլեկտրոնային ծառայությունների հասկացությունը հետեւյալն է. Էլեկտրոնային եղանակով ծառայությունների մատուցումը համարվում տեղեկատվական եւ հեռահաղորդակցական ցանցի միջոցով ծառայությունների մատուցումը, այդ թվում համացանցի միջոցով, որի մատուցումն անհնար է առանց տեղեկատվական տեխնոլոգիաների օգտագործման եւ որոնց ցանկը սահմանելու է կառավարությունը եւ այդ ցանկը հարաբերակցվելու է հարկային մարմնի պաշտոնական կայքեջում։ Ուզում եմ հատուկ շեշտել, որ խոսքը չի գնում այնպիսի ապրանքների մասին, որոնք օրինակ ձեռք են բերվում էլեկտրոնային հարթակով եւ դրանք մատակարարվում են բնականաբար արդեն ֆիզիկապես։ Խոսքը բացառապես այնպիսի էլեկտրոնային ծառայությունների մասին է, որի մատուցումը հնարավոր է միայն համացանցի հեռահաղորդակցական ցանցի միջոցով։ Որոնք են այդպիսի ծառայությունները, իհարկե նշեցի, որ կառավարության որոշմամբ է սահմանվելու, բայց մի քանի միջազգային փորձից վերծրած ցանկի մասին պատկերացումներ բնականաբար ունենք, եւ այդպիսի ծառայություններն են օրինակ տեղեկատվական հեռահաղորդակցման կարգով, այդ թվում ինտերնետով գովազդային ծառայությունների մատուցումը, ինչպես նաեւ գովազդային հարթակների տրամադրումը։ Տեղեկատվական հեռահաղորդակցման կարգով, այդ թվում ինտերնետով կրթության ոլորտի ծառայությունների մատուցումը։ Ինտերնետով ապրանքների, աշխատանքների, ծառայությունների ձեռբերման առաջարկությունների տեղադրման մասով խորհրդակցության տեղադրումը, էլեկտրոնային գրքերից օգտվելու վճարովի ծառայությունները, ֆիլմեր դիտելու համար նախատեսված ծառայությունները, ինչպիսին օրինակ Netflix-ը, Facebook-ում գովազ տեղադրելը ֆիզիկական անձի կողմից, այս բոլոր դեպքերում ոչ ռեզիդենտ խոշոր այս ընկերությունները իրենց կամքով նաև, որովհետև այդ մասով հարկային մարմնի հսկողական գործառույթները բավական սահմանափակ են, հաշվարկելու են եւ վճարելու են ավելացված արժեքի հարկ։ Ինչպես ենք որոշելու ծառայությունները մատուցվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, թե ոչ, 4 չափանիշ ունենք։ Առաջինը դա ֆիզիկական անձի բնակության վայրն է, որը ստանում է ծառայությունները, բանկի գտնվելու վայրը կամ էլեկտրոնային դրամապանակի, որի միջոցով իրականացվում է վճարումը, ֆիզիկական անձի կողմից օգտագործվող IP հասցեն է, հեռախոսահամարի երկրի միջազգային ծածկագիրը։ 4 չափանիշով են կողմնորոշվելու, թե արդյոք ծառայությունները մատուցվում են Հայաստանի Հանրապետության տարածքում, թե չէ, եւ հատկանշական է, որ տարբեր դեպքերում այս 4 չափանիշները կարող են բաշխվել տարբեր երկրների միջև։ Այդ դեպքում սահմանվում է, որ գործումը համարվում է, որ ծառայությունը մատուցվում է Հայաստանի Հանրապետությունում, եթե այս 4 վավերապայմաններից առավել շատը բավարարված են իօքուտ Հայաստանի Հանրապետության, հավասարության դեպքում ծառայության մատուցողն է որոշում, որտեղ է հաշվարկում եւ վճարում ավելացված արժեքի հարկը։ Նաեւ նշեմ, որ այս բոլոր խոշոր ընկերությունների հետ նախնական աշխատանք է տարվել, որպեսզի այն էլեկտրոնային ծրագիրը, որը թվայնացման խորհրդի հավանությանը արժանացել է, լինի հասանելի վերջիններիս, հաշվետու ժամանակահատվածը լինելու է եռամսյակը, ավելացված արժեքի հարկի մասով հաշվարկները ներկայացվելու են եռամսյակին հաջորդող միջև հաշվարկը չներողություն հաշվարկելու եւ վճարելու են էլեկտրոնային ծրագրով միջև հաջորդ ամսվա 20-ը, եւ բոլոր էլեկտրոնային ծրագրի վավերապայմանները, բոլոր էջերը կայքում այնպես ինչպես հասանելի է լինելու, այդ բոլոր հանգամանքները համաձայնացված է այս խոշոր
ընկերությունների խորհրդատուների հետ, որպեսզի հարկերի հաշվարկման և վճարման պրոցեսում որևէ խնդիր չունենանք։